Հայաստանի ամենագեղեցիկ մեքենան եմ բերել վաճառքի, միակը Diamond Green Aurora գույնով, որից աշխարհում արտադրվել է ընդամենը 400 հատ, գործարանային BMW M8 Competition 2021 թվականի 11-րդ ամսի արտադրության, շարժիչը 4.4 լիտր, 640 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, կառավարվող, հնարավոր է ամբողջությամբ վերածել հետև քաշողի, անվայծր R20-ն մաքուր է, Michelin Pilot Sport 4S անվադողերով, դիսկերը կարբոն կերամիկային վենտիլյացիայով հազվագյուտ հանդիպող, գտնվում է գործարանային և գրեթե նոր վիճակում, վազքը ընդամենը 15,000 կիլոմետր է, հնարավոր ամենահագեցած տարբերակն է, մեքենայի բոլոր դռները վակուումային են, լուսարձակները BMW լազեր, մեքենայի կուզովը ամբողջությամբ կարբոն քոր է, տանիքը, սպոյլերը, դիֆուզորները, հայլու կրիշկաները և նույնիսկ նստատեղերը գործարանային կարբոնից են, գնվել է Գերմանիայի ավտոսրահից և ներմուծվել Հայաստան Ֆիզանձով, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փշված դետալ վրան չկա, ամբողջությամբ բրոնապատ պլյոնկված է, ունի 3 կոմպլեկտ բանալի, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, լրիվ նոր մեքենայի նման, նստատեղերը սպորտային կովշեր են, ամբողջությամբ կարբոնից, էլեկտրակառավարվող հիշողության ռեժիմներով, հայելիները, ապակիները նույնպես, ունի նաև BSM համակարգ, այսինքն слепая զոնա, աուդիո համակարգը գործարանային Bowers and Wilkins է, ունի նաև շատ գեղեցիկ M ղեկ մուլտի լիպիստոկներով, իր սկորոսները փոխելու համար, վազքը ընդամենը 15,000 կիլոմետր է, նաև գեղեցիկ էլեկտրոնային սպորտային պրիբոր, նաև M1 և M2 ռեժիմներ, որոնք միացնելուց հետո մեքենան ուղղակի վերածվում է հրեշի, ղեկը նաև տաքացվող է, ունի գծերի ճանաչում, ղեկի ասիստենտ, Distronic համակարգ, Active Cruise Control, դիստանցիա պահելու հնարավորությամբ, նաև շատ մեծ մոնիտոր, հետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, նաև 3D էֆեկտով, որտեղ մեքենան և իր շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, ունի նաև Apple CarPlay և Android Auto համակարգեր, մենյուն արդեն ռուսաֆիկացված է, նաև Distronic համակարգ, որը իր մեջ ներառում է գծերի ճանաչումը, ճանապարհային նշանների ճանաչելը, դիմացից մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, մոնիտորը հնարավոր է նաև կառավարել ձեռքի շարժումների օգնությամբ, նաև կլիմատ կոնտրոլ, նստատեղերը տաքացվող են, գեղեցիկ M փոխանցումատուփ, auto hold, մեքենան start-stop-ով է, M mode, կառավարվող խլացուցիչներ, auto hold, էլեկտրական ռուշնիկ, սրահի դետալները ամբողջությամբ նույնպես կարբոնից են, վերխը սև է, տանիքը նույնպես կարբոն։ Սա դիմացի նստատեղերի ընդհանուր տեսք, հիմա կանցնենք հետևի նստատեղերին։ Հետևի նստատեղերը նույնպես գտնվում են իդեալական ու շատ թարմ վիճակում, ունի գեղեցիկ M ռեմեններ, դիմացի նստատեղերը ամբողջությամբ, ինչպես ասացի, կարբոնից են, ստեղ ունի առանձին իր կլիմատ զոնան, նստատեղերը նաև տաքացվող են, սա սալոնի ընդհանուր տեսք է։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։